Նոյեմբերի 26-ին խոշոր ավտովթարը տեղի ունեցել Արարատի մարզում։ Ժամը 1:30-ի սահմաններում Արարատի մարզի Նորքյանք գյուղի կենտրոնական փողոցում Volkswagen Touareg Magnishi ավտոմեքենան բախվել է ճամփեզրին կայանված GAZ-31029 և VAZ-31009 Magnishi-ների ավտոմեքենաներին։ VAZ-31009-ը գլխի վար շրջվել է, իսկ մյուսը դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել ծառին, ինչի արդյունքում ծառն արմատախիլ է եղել, իսկ ավտոմեքենան հայտնվել մայթին։ Վթարի հետևանքով VAZ-31009-ի ուղևոր 1984 թվականին ծնված Արարատի մարզի Սիսավան գյուղի բնակիչ Մակիչ Ազոյանը մարմնական վնասվածներով տեղափոխվել է Արարատի հիվանդանոց, իսկ Սիսավան գյուղի բնակիչ 1988 թվականին ծնված Կարեն Վարդանյանը մահացել է։ Վթարից հետո Տուարեի վարորդը ավտոմեքենան թողնելով դեպքի վայրում մահացածին և վիրավորին թողնելով անօգնական դիմել է փախուստի։ Ավտոմեքենաները տեղափոխվել են ոստիկանության Արարատի բաժնի Տուգանային հրապարակ։ Փաստի առթիվ արուցվել է քրեական գործ, օպերատիվ քննչական միջոցառումներ են ձեռնարկվում Տուարեի վարորդին հայտնաբերելու համար։